Խորհրդարանի շենքը վաղ առավոտից խիստ հսկողության տակ է, աշխատանքն է սկսել 8-րդ գումարման ազգային ժողովը։ Ոստիկանական մեքենաներ, կարմիր բերետավորներ, իրավապահներն ուղարկել են օրենսդիր մարմնի շենքը։ Ուժեղացումը ամեն օր է լինելու ազգային ժողովի նիստերի օրերին, թե միայն այսօր։ Ուժեղացված հսկողությունն է։ Ոստիկանությունը ապահովում է հասարակական կարգը եւ անվտանգությունը։ Ավելի ուշ պարզվեց, որ ուժեղացված հսկողությունն է նաև շենքի ներսում, 8-րդ գումարման խորհրդարանում լրագրողները նախկինի պես ազատ տեղաշարժվել չեն կարողանա, առանց թույլատվության չենք կարողանա նաև պատգամավորներին հարցեր ուղղել իրենց աշխատասենյակներում, դեպի ֆրակցիաներ մուտքերի մոտ անվտանգության աշխատակիցներ են։ Պատիվ ունեմ Դաշինքի պատգամավոր Թագուհի Թովմասյանը, հուսով է, որ ազգային ժողովի նոր ղեկավարությունը կվերանայի այս որոշումը։ Սովորենք, չի ասել, իրավունքի ուժով այս ինչ բանը տեղի ունեցավ, հիմա ես էլ ուզում եմ անընդհատ շեշտադրել դա։ Ավանդույթի ուժով լրագրողները պիտի կարողանան ազատ տեղաշարժվել խորհրդարանում։ Հայաստան Դաշինքի պատգամավոր Ագնես Սախամոյանը խորհրդարան էր եկել մուրճով, սակայն անվտանգության աշխատակիցները թույլ չէին տվել գործիքը ներս բերել։ Իսկ ինչու էր ընդդիմադիր պատգամավորը նիստերի դահլիճում ցանկանում մուրճ ճոճել։ Չէ պատրաստում այդ մուրճը օդում ճոճել, բայց գեղեցիկ բանտիկ կար այդ մուրճի վրա, փաթեթավորված էր գեղեցիկ։ Մենք դուք տեսակ մեր գործունեությունը ազգային ժողովում, ես կարծում եմ եւ վստահեցնում եմ, որ առանց անգամ այդ մուրճը ճոճելու մենք իրականացնելու ենք մեր մանդատը իր ողջ լիազորություններով։ Բժշկությունից քաղաքականություն Արմեն Չարչյանը հորդորեց իրեն չդիրքավորել որպես քաղաքական գործիչ, ասաց սա իր քաղաքացիական դիրքորոշումն է։ Վերջին ժամանակներս դերևս մեր հասարակությունը մի փոքր անառողջ է։ Ես որպես բժիշկ պետք է զբաղվեմ այդ առողջությամբ։ Նոր ընդդիմությունից բացի նոր բայց ծանոթ դեմքեր կան նաև իշխող խմբակցությունում։ Գործադիրից օրենսդիր եկած գործիչները դեռ խոսել չեն ցանկանում։ Եկեք այսօր ամփոփիչ կխոսանք, երի բոլորին։ Ներերություն եմ խնդրում, հետո կխոսենք։ Մենք ի վերջո պետք է հասկանանք, որ 8-րդ գումարման ազգային ժողովը պետք է դառնա այն կառույց, որը մեզ ճանապարհ պետք է հարթի դեպի ապագա։ Եվ մենք բոլորս պետք է ողջախոհ լինենք եւ կարողանանք գնալ առաջ այդ ճանապարհին։ Ժողովը մեզանից աշխատանքի ակնկալում։ Նման թեժ մեկնարկից հետո ինչպես են ընդդիմադիրները աշխատելու իշխող ֆրակցիայի падգամավորների հետ։ Ինչպես եք պատկերացնում համատեղ աշխատանքը մի խորհրդարանում, որտեղ եւ իշխանության եւ ընդդիմության ներկայացուցիչներ կան։ Նույն հաջողությամբ կարող եք ասել, ինչպես եք նույն երկրում ապրում այն իշխանության ներկայացուցիչների հետ, ու մորոք կորցրել ենք մեր հայրենիքի 75%-ը։ Եթե ազգային ժողով կբերվի մի օրինագիծ, որը կբխի Հայաստանի Հանրապետության ժողովրդի շահերից, Հայաստանի Հանրապետության պետական շահերից, այո, մենք պատրաստ ենք եւ պարտավոր ենք համագործակցել եւ կողք քվարկել այս օրինագծերին։ Ուրիշ որևէ տարբերակում իշխանությունների հետ համագործակցում մենք հնարավոր չենք համարում։ Խորհրդարանում մյուս օրերին էլ անվտանգության նման բարձր մակարդակ կապահովի եւ կվերանայվեն արդյոք լրագրողներին վերաբերող սահմանափակումները, դեռ հայտնի չէ։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։